Okay. Ժորդ արագ հիմա բան ենք անում, գիտեմ, հա, արագ դրա համար մի հատ արագ անցնում ենք այս մասի վրայով .net new console name lecture 11 force հա Սոսմը մանի Հիմա ինադու կոմպո դանդաղկան Force, հա Code lecture 11 Hello Այսօր try catch final block-ներն ենք sense intro անելու լրիվ չենք հասցնի նայենք 15 րոպե ժամանակ է մնացել թեկուզ Ուրեմն ինչա try catch final-ը այդ բլոկներն է որ դնում ես այն դեպքերի համար եթե հանկարծ սխալ տեղի ունենա Եթե ամեն ինչ ճիշտ է գնում հիմնական կոդը տեղադրվում է try-ի մեջ try բլոկի մեջ Եթե հանկարծ exception առաջանա, սկսելու աշխատել catch բլոկը, հա, եթե չառաջանա try-ը միջևերջ գնալու է։ Exception հենց առաջացավ, catch-ն է մտնում, հա, կապ չունի ինչ տեսակ։ Դե syntax-ը դա արդեն compiler ժամանակ առնելու, տենց չի լինի։ Իսկ final-ը այդ ոնց որ կոդա, որը ցանկացած դեպքում վերջում է դա տեղի ունենալու, եթե ինչ-որ բաներ կա, որ պետք է ոնց որ ավարտես։ Հա? Հիմա եկեք program CS նայենք, բացենք այս project-ի ու մի հատ test թեթև կոդ գրենք, որ պատկերացնենք։ Okay։ Հիմա ես մի հատ int եմ բացում e equal console read line Այլ վերցնում եմ int get parse ֆունկցիայի մեջ, հա? Հիմա syntax-ը սենց է try բլոկը catch բլոկը ու final բլոկը Հիմա օրինակ որտեղ կարա կիրառվի, հա? Հիմա կարող ես ուզում եմ console get write line հա, գրեմ ասեմ, չգիտեմ, 15-ը բաժանած e Չէ? Ուզում եմ 15-ը բաժանած e գրեմ տպեմ էկրանին, հա? Օրինակ անկապ օրինակ եմ բերում, բայց որ հասկանաք ոնց է ինքը աշխատում։ Հիմա ինչ կլինի, եթե օրինակ օգտագործողը ինչ կլինի, եթե օգտագործողը օրինակ ներմուծի 0 15-ը բաժանած 0 չի կարելի, չէ՞։ Հա, այդ դեպքում catch-ը կառաջանա։ Հիմա կգրեմ console get write line error occurred Հա Ու final-ում էլ լավ, final հələ եկեք բան թողեմ Հիմա բանը ակտիվացրեք տերմինալը run անենք էսի Հա, final-ը հələ պետք չի, հեսա final-ը հաջորդ մասում կգանք
.NET try Հա, հիմա input պետք է տանք, ասենք տանք 5 տեսեք տվեց 3, ճիշտ է, չէ? Նայ, տպար արել այ մոտ արդեն Հա? Որտեղ ճիշտ էի տվել, try արելա, դե finally չունենք Անմա, հիմա տանք ինչ-որ մի բան, որ 0 տանք, այսինքն 3 գրեցիր Երևի 9 ես պրոստը կոնսոլ Հիմա որ 0 գրեմ, տեսեք գրեց error occurred Okay, հիմա ուզում եմ կոդը մի քիչ փոխենք Եկեք սկզբից գրենք console get write line the number divided by the number 15 divided by I is Save արեք ու նորից run անենք Հիմա եթե գրեմ 0 Ինչ կտպի Հիմա գրում եմ ուզում եմ enter տամ Ինչ կգրի V ինչ կգրի Հիմա այս run եմ արել 0 եմ գրել Ճիշտ է Հասկացաք, այսինքն ինքը try աշխատում է մինչև այն պահը, մինչև բանի։ Հիմա finally-ն ոնց է աշխատում։ Finally-ն այդ մի հատ կոդի բլոկ է, որ վերջում ամեն դեպքում լինում է։ Հա? Այստեղ կարամ գրեմ console get write line end of the program։ Հա? Հիմա .NET-ը run անեմ, եթե ստեղ գրեմ 5, ինքը տեսեք գրեց ճիշտ ամեն ինչ, try-ս աշխատեց ու ավարտվեց։ Ինչ ես գրում այդքան։ Մի բան հարցնեմ, հիմա եթե այս մի քիչ թեմայից կապված դուրս է, եթե ես մի հատ 3-ի համար փորձել 15 բաժնել 3-ի, ասենք գրեց 5 խոսք։ Ուզում եմ մի հատ էլ ասենք 0-ի համար փորձեմ, էլի պետք է գրեմ .NET նոր։ Հա։ Հիմա եթե տամ սխալով, то есть error-ով, տեսեք գրեց, չէ՞, այնտեղ end of program։ Okay, հիմա որ տամ 0, էլի գրելու է end of program։ End of program-ը Finally-ի մեջ է։ Finally-ն ցանկացած դեպքում աշխատում է։ Հիմա մի հատ կայֆ պահել կա։ Ուրեմն catch ունի հնարավորություն, որ ես կարամ իրան տամ input պարամետր ֆունկցիայի նման։ Ինչի համար։ Հիմա նայեք։ Ընդ որում, հա, մի հատ բան մոռացա ասեմ։ Finally-ն այդ պարտադիր մաս չի։ То есть իրան կարակ գրեք, կարակ չգրեք, առանց իր այլ նորմալ կաշխատի։ Try catch-ը պարտադիր է, իրանք իրար հետ են աշխատում։ Բայց catch կարա մի քանի հատ լինի, որն է իր իմաստն, ընդ որում եթե մի քանի հատ է, ինքը պետքա տարբերվի պարամետրերով։ Պարամետրերը սենց են գրում։ Exception, օրինակ կարամ գրեմ exception e։ Ինչի համար է սա։ Երբեմն ինձ պետք է որ ես իմանամ հստակ ինչ խնդիր է, չէ՞ առաջացել, օրինակ որ ափում ինչ որ բան է կամ սխալ է տեղի ունեցել, ես գրում եմ, չէ՞, այսինքն սխալ է տեղի ունեցել։ Հիմա error occurred կարամ փոխեմ ստեղ ու այս in պարունակում է ինֆորմացիա ամեն ինչի մասին ինչ որ տեղի է ունեցել։ Որ գրեմ e get ինքը ունի data։ Ինչ որ data է, որը պահվել է։ Help link, age result, inner exception, message, source, stack trace։ Այս stack trace-ը օրինակ ցույց է տալի թե ինչ քոլեր է տեղի ունեցել, որի ու որտեղ է կոնկրետ error-ը առաջացել։ Իշ մեկ անցած անգամ exception-ի մասին խոսում էինք, ասի կարող ասենք 100 հատ ֆունկցիա է իրար մեջ կանչում։ Ու հիմա ինչ որ միտեղ error-ը եղել։ Դու չգիտես որտեղ է error եղել, չէ՞։ Այս stack trace-ը օգնում է message-ը։ Message-ը դա պրոստը ինչ որ message է, որը ոնց որ մարդկային լեզվով բացատրում է ինչ error-ը առաջացել։ Հիմա օրինակ էսի որ save անեմ, run անեմ նորից։ 0
Հա? Տեսեք, գրել է error attempt to divide by 0։ Դուք ինքը հստակ գրել է ինչ error-ը իմ մոտ առաջացել։ Հիմա կան լիքը exception-ների տարբերակներ։ Մեկ անց անգամ ասեցի exception-ի ծառ կա տենց, որը exception-ից են բոլորը առաջանում։ Ու իսկ եթե ինչ ուրիշ կա։ Գրել ինչ։ Հա։ Մենք ո՞նց հաջողվելու ամեն ինչ։ Այսինքն մենք ենք։ Նայ, երբ որ exception-ը առաջանում, սիստեմը սարքում է այդ exception object, որի մեջ պահում է այդ ամբողջ ինֆորմացիան։ Ու այդ քեզ տալիս է։ Նույնը կարծես եթե խոսքը օրինակ մենք չգրենք առանցին 0-ի դեպքը, որ 0 այդ ուրեմն 0-ի բաժանում ուրեմն error-ա։ Դե մենք հիմա չենք գրել։ Մենք տես բան գրել ենք, որ 0-ի դեպքում error-ա։ Դեպքում օրինակ, սրանց առաջ։ Այս catch-ը պրոստը որ գրենք, այս catch-ը պրոստը global բոլոր դեպքերի համար է։ Առանց պարամետր ինքը այդ բոլոր դեպքերի համար է։ Հիմա այսի ջնջենք։ Հիմա նայեք, այս exception-ները կարան տարբեր տեսակի լինեն, օրինակ out of range, ինչ որ sense։ Հիմա նայեք, եթե sense բան անեմ, catch exception out of memory exception, նայեք։ Չէ՞, out of memory exception եմ տալիս ու console get write line error get message Չէ՞։ Հիմա այս միջև ինքը 0 կդառնա։ Հիմա այստեղ մի հատ բան եմ գրելու for int e չէ, e ունեմ արդեն j equal to 0 հա in մեծ է minus 1-ից e++։ Էսի անվերջ ցիկլ կլինի, չէ՞։ Որտեվ in ցանկացած դեպքում եթե 0-ից է սկսում, -1-ից մեծ է։ Հիմա նայեք, ես այդտեղ գրել եմ out of memory exception ու просто exception։ Հիմա պասեք այդտեղ out of memory գրեմ ու exception-ի message-ն է տամ։ Հիմա .NET run որ տամ ու գրեմ 0։ Ձեր կարծիքով ինչ է գրել ուստեղ։ Ինչ է տպելու։ Error Դու ինչ ես կարծում։ Okay։ Իրականում չէ։ Իրականում տալու է մի error, որտեղ առաջին error-ը ինքը հանդիպում է, երբ որ այս ցիկլի մեջ է անգնում, հեսա կտա։ What? Ախի 0 տվեց։ Սուրեմ չէ տվել։ Okay։ Auto memory պետք է տար։ Okay, կավա auto memory-ն չի։ Так։ Կիս ուրիշ։ Նայեք ստեղ ինչքան բաներ կա, տեսակներ կա exception-ի։ Հա? Okay, cast exception գրենք, ուրա cast exception-ը։ Cast exception, invalid cast exception։ Հիմա հեսա կբացատրեմ։ Կասնենք։ Cast-ը հիշում եք, որ մի տեսակից փոխում է մյուս տեսակը։ Խի error տալի։ Ահա, էսի ուրիշ տեղ է։ Լավ, ժողովուրդ, հիմա նայեք, ինչ եմ ուզում ձեզ բացատրեմ այս օրինակով, հա։ Ուրեմն, ինչքան սպեցիֆիկ է exception-ը, այնքան իրան ավելի վերև պետք է գրեք։
Որտեվ եթե general-ը վերևը գրեք, ինքը առաջին էտի ճանաչելու է, չէ՞, ցանկացած exception type-ի է, կապ չունի ինքը որ կլասի մեջ է։ Հետո որ ճանաչելու մտնելու է մեջը։ Դրա համար սկսում ենք ամենա specific-ից, գնում ենք դեպի ամենա general-ը։ Հիշում եք, տենց էր նաև բանի ժամանակ։ Ֆունկցիաների ժամանակ չէ, ֆունկցիաների չէ։ Արդեն լարվածությունից չեմ հիշում ինչ, բայց տենց միատել ենք բանանց, որ general-ից ոնց որ ավելի specific-ից գնացել ենք general, հա? Այդտեղ if-else-ը չէ։ Հա, ճիշտ է, if-else-երի մեջ էր ու case-երի մեջ, ճիշտ է։ Այդտեղ ամենա specific-ից գնում ենք general։ Հիմա նույնը ստեղ է, specific-ից գնում ենք դեպի general։ Էդ է ուզում ձեզ բացատրեի։ Մյուս դասին ավելի մանրամասն բան կանենք, խոսանք է դրա մասին։